Արև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գեսարիո հայկական եկեղեցին վերածվել է քաղաքային քրատարանի։ Ապրիլին կսկսի նախալքալակի փերթի վերանորոգման աշխատանքները։ Հալեբի բնակիչները կհրաժարին քաղաքը լքել հակառակ հարցագումներուն։ Հայերու թեմ կատարված ցեղասպանության զոհերու և անգե վերապրածներու դվյալներու գետրոնի ստեղծումը կարևոր նշանակություն ունի թանգարանի դնորեն։ Սևագի դուն թանգարանը հետաքրքիր միջոցառումներով պիտի դոնե քրողի 96-ամյակը։ Այսօր գրթության միջազգային օրն է։ Արեմտյան Հայաստանի Կեսարիա քաղաքի հայկական Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին նախօգտագործվել է որպես պահեստ, մարզական կետրոն, ցուցասրահ և ոստիկանական դեղամաս։ Այժմ քաղաքային իշխանություններով որոշմամբ եկեղեցին վերածվել է քաղաքային քրատարանի, եկեղեցին մեջ կա դպագիր և էլեկտրոնային քրաբահոց։ Թրքական աղբյուրի փոխանցումը քրատարանի բացման ներկա գտնվել են պետական բաշտոնյաներ։ Ախալքալակի փերթը երկար դարիներ է վեր կգտնվի փլուզված եզրին։ Փերթի տարածքին աղբ կլեցնեն են այնտեղ մշտապես 70 ներգարած են։ 2020 թվականի ապրիլ ամիսին մշակութային ժառանգության պաշտպանության գործակալությունը գնահատեց վերականգնել փերթը։ Գործակալության հասարակության հետ կապերու ղեկավար Փեկա Փարամիցեն Ջեյ Նյուզի հետ իր հերախոսազրույցին ասել է, որ այս տարվա ապրիլին հոն կսկսին վերականգնման աշխատանքներ։ 11-րդ տարու ամրոցը բաբանելու նախագիծին արդեն պատրաստ է։ Հնեապանները թեր չեն ուսումնասիրած փերթի տարածքը։ Ներկայությամբ կպատրաստեն մրցույթի փաստաթուղթերը, ըստ որունալ պետք է կատարվին մաքրման աշխատանքներ։ Քաղաքի բնակիչները մտադրություն չունին հեռանալու Հալեբեն, հակառակ զինյալներու, սատրանքներուն և ամենօրյա ռմբակոծություններուն։ Խաղաղ բնակիչները գագնգալեն, որ մոտաբակային Հալեբի մեջ կյանքը կվերադառնա իր բնականոն վիճակին։ Հունվար 23-ին Սուրիո մեջ պատերազմող գոմերու հաշտեցման ռուսական կետրոնեն հայտնել են, որ արմադական քրոհայիններու խմբավորումները Թուրքեստանի, իսլամական գուսակցությունը և Հայաթահրիրը Շամը հարցագեր են Հալեբի մերձակայքին գտնվող Սուրիո կառավարական բանակի թիրքերուն վրա։ Գահաղորդվի, որ գադաղի մարդերու ընթացքին վերածվել է 50 ահապեգիչ, սուրյական բանակի գորուսները գազմեր են 40 զինյալ։ Կառավարական բանակի ստորաբաժանումները ստիպված լքել են Սամգա և Հուան Ալշավ բնակավայրերու իրենց թիրքերը։ 5-7 օր հաղորդվել է Հալեբի մեջ տեղի ունեցած նորահապեկչական հարձակման մասին։ 3 քաղաքացի մահացել է, վիրավորներուն թիվը շուրջ 1 տասնյակ կազմեր է։ Ահապեգիչները, որոնք տեղակայված են Հալեբի արևմտյան և հյուսիսարևմտյան ծայրամասերուն, վերջին օրերուն անընդհատ հրթիրներ կարձակեն բնակելի թաղամասերի վրա, թիրախավորելով խաղաղ բնակչությունը։ Հայերու թեմ կատարված ցեղասպանության թանգարանի ինստիտուտը կարևոր գահամար է զոհերու և ցեղասպանութենեն վերապրած մարդկանց դվյալներու գետրոնը, այնտեղ հուշակրություններու դվյալներու գետրոն և տեսանույթերու ստեղծմամբ։ Այս նպատակներու իրականացման համար ինստիտուտը ֆինանսավորման աղբյուր կփնտրե։ Այսօր մասին հունվարի 23-ին լրագրողներու հետ իր հանդիպման ժամանակ հայտնեց ցեղասպանության թանգարանի ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանը։ 2019 թվականի աշխատանքներու արդյունքները ամփոփելով անկողնակությամբ նշեց, որ հաջողվել է հրապարակել ցեղասպանության հետախոզություններու ամսագրի 2018 և 2019 թվականներու երկու հերթական համարները, վերականգնվել է անգլիա լեզու International Journal of Armenian Genocide Studies ամսագրի թողարկումը։ Կազմակերպվել են բազմաթիվ համաժողովներ, հետազոտվել են ֆոնդերու մեջ բահվող 35 չհրապարակված հուշագրություններ։ Ասոնց մեզ ադ կազմակերպվել է 19 մեթոդական քիտաժողով, օդար երկրա և հայ մասնակետներու մասնակցությամբ։ Վերականգնվել է Ռաֆայել Լեմգինի գրտաթոշակի դրամատրումը։ Կազմակերպվել են բազմաթիվ ցուցահանդեսներ։ Բացի ասոնց մեկ քիտական ֆոնդերը համալրվել են 1886 միավոր նմուշներով, քիտական քրատարանը 384 միավորով, թվայնացվել է 1156 լուսանգար։ Միջազգային համագործակցության ոլորտը ներկայացրել են համատեղ աշխատանքներ, որոնց շարքին Քամտո Միլե, հիմնադրամի Հովաննես Լեպսուսի, Դուն արխիվի Կանադայի մարդու իրավունքներու թանգարանի, Լեաստանի Բիլգեի ինստիտուտի հետ ավելցուց Հարություն Մարությանը։ Թանգարանի ինստիտուտի ֆոնդերու Վարիչ Քոհար Խանումյանը հայտնեց, որ այս տարվա ապրիլին պիտի կազմակերպվին համաժող և ցուցահանդես նվիրված Գիլիկյո հայերու ինքնապաշտպանության 100-ամյակին։ Ականավոր փանաստեղծ քրող քրագանակետ Բարույր Սևագվորու ստեղծած Անտիվոան համար կորձերը քերածեն և կքերեն դարբեր սերունդներու ներկայացուցիչները։ Հունվարի 24-ին պիտի թարնար 96 տարեկան։ Բարույր Սևագի դուն թանգարանն ավանդույթի համաձայն պիտի նշե քրողի ծննդյան դոնը կազմակերպելով դարբեր միջոցառումներ։ Արմեն Պրեսի թղթակիցի հետ իր զրույցին դուն թանգարանի տնօրեն Սևակ Ղազարյանը ասաց, որ ծաղիկներ պիտի խոնարհվին քրոյի շիրիմին, այնուհետև Զանգակադուն համայնքի միջնակարգ դպրոցի աշակերտներն ու Ռոդոնդա մանկապատանեկաններ արական թատերախումբը հանդես պիտի քան ելույթներով թատերական ներկայացմամբ։
Անդրադառնալով դուն թանգարանի գործունեության, Սևա Ղազարյանը շեշտեց, որ ընդամենը 1 տարի է, ինչ ստանցներ է տնօրենի բարդականությունները, և այդ ընթացքին որոշ փոփոխություններ իրականացուցել են։ 2019 թվականին գդրուկ ավելցեր է մեր թանգարան ավելցողներու թիվը։ Ընդհանուր առմամբ թանգարանը ունեցել է 14,085 այցելու։ Սա աննախադեպ ցուցանիշ է թանգարանի քրեթե 40-ամյա գործունեության համար։ Թանգարանը գործունե նաև վիրտուալ ընկերային հարթակի մեջ։ Ամբողջացուցեր ենք դուն թանգարանի մատուցած ծառայություններու փաթեթը, պատմեց դուն թանգարանի դնորենը։ Մագի գլխավոր ժողովի որոշմամբ այս տարի են սկսյալ հունվարի 24-ը պիտի նշվի որպես կրթության միջազգային օր։ Այսօրը հրճագելով մագի անդամ պետությունները կամրագրեն կարևոր փաստը, այն է հասարակության լիարժեք անդամ դառնալու և գայուն զարգացման մասնակից լինելու համար կրթությունը անհրաժեշտ գիտելիքներ և հմտություններ ցերկ բերելու միջոց է։ Որակյալ կրթությունը ստանալու մարդու իրավունքներն մեկն է։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Գարմիր Պստան, Մուսա Մերան, բարև։Սալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։